Սինդերի ներություններ։ Ներողամիտ գտնվեց եք, ով որ գուզե թողմեր հետ պեմ բարսանա, որպես է ավելի լայն դեղլա։ Կնդունիք։ Եղավ։ Սիրելի հանդիսատեսներ, ես պոլորին գողմե գխոնարին ծեր թիմած, որպեսի պոլոր ձապարությունները ես խլեմ։ Սնորագալչում, այսօր մենք ոս ներգայենք ձեզ ուրախացնելու, խնդացնելու, զվարճացնելու և ինչու չէ մարեցնելու համար։ Անոնք որոնք որոշած են խոժոր թեմքերով նսիլ ու չխնդալ, առանց կաշվելու թողում է կոմ կաշվին և խնդացողները չխանկարեն։ Դեսնեմ։ Այդ պարոնին նայցեք, հոնոնոն, այս եգրոտ շարկը, վերեն նայցեք, տիտեցեք, ինչպես վիդաները ամուր կաշած նստաց է, կիչ մտուլցիր պարեգան, կիչ մտուլցուր, թուգալ, հիմա սրահին լույսերը գմարեն և ոչ մեկը գտեսնեցեց, մի վախնակ,
Մեն քոս տասախոսություն դալու չեգանք։ Ճիշտ է, մորցա, ես սկսել եմ քիչ շատ ախոսել, ինչ ունեմ ձեր քշե։ Երգար, երգար։ Շնորհակալ եմ։ Երգար, երգար մտածել եք, մեր աս ներգայացնելիք փունչը ամփոփեցինք մեկ խորակրի տակ։ Այդպես չլար։ Այսպես գլա։ Այսինքն ջայտեցեք, բայտեցեք։ Սիրելի հանդիսադեսներ, մեր աբրած միջավայրի մեջ երևույթներ կան, որոնց մասին գուզեինք խոսիլ, քննադատել, ծիծաղիլ։ Բայց որ մեկը ասենք, սկսենք մաքուր բահե հայ լեզուն սկեչով, նկատի ունենալով, որ նոր սերունդի մեջ կան դպրոցներ են ցերավարտ երիտասարդներ, օդար դպրոց հաջախածներ, իրակահայեր, սուրյահայեր, հայաստանցի հայեր եւ մանավանդ բուրչամուցի հայեր, որոնք դժբախտաբար հայ լեզուն սխալ գործած են։ Մեղուներու խումբը որոշեց եւ գամ խելացի կապար ունեցավ դասարան մստեղծել այդպիսիներուն հայերեն սորվեցնելու համար։ Եվ ահա թե ինչ պատահեցավ։ Արդուգանուխ է եսու բավացե, ձեկ ձեկի բրնաս դպրոցքի ավացե, ծովեցան թե քանի մասեր է գփագանա հայ լեզուն։ Զոհրաբ ոտկի։ Ասե դեսնեմ Զոհրաբ, քանի մասեր է գփագանա հայ լեզուն։ Երեք ադակ փամսի գերտ ամա գմդածեմե մի քսի կարե։ Քարե ասմասալ։ Լավ մտածե Զոհրաբ, քանի մասեր է գփագանա հայ լեզուն։ Լեզուի ստանը օրյոտ, ամա գմտածեմ էի 26 20 օրյոտ 20 լավ հաշվե դեսնեմ Զոհրաբ 1 2 3 4 հաշվե, այսինքն անունները թվե։ Այ պեքին բավատ հաթի տա եսա մռնա Զոհրաբ դեղը դստիշ ինչու միտեսի օրյոտ գայնածեի գայնած միտի մնամ Եդեստեմ ինձ մելավ ով գիտե։ Մեր հալեմն աստասարին ամա երոր տասարանի դուրս էլան։ Քանի հոգի դուրս էլակ զորա։ Ամեն տասարանո որյոր։ Լավ, նսի։ Խաչիկ ոտկի։ Հոս է գուր խաչիկ։ Ասե դեսնեմ, այսօր ինչ օր է։ Ներողություն օրյոր, չէ ասկծա։ Այսօրվան անունը ինչ է։ Yani քանի շաբթի է։ Քանի շաբթի է, չեն ասել։ Խաչիկ, այ դեսեն այսօր ինչ օր է։ Այսօր լավ օր է, օրիո։ Այո, լավ օր է, լավ։ Լավ, ասե այսօր քանի շաբթի է։ Քանի շաբթի։ Շաբաթ։ Ահա օրիո, լոկնալ շաբթի օրիո։ Լավ, խաչիկ, թվե շաբթվան օրերուն անունները։ Մեկ շաբթի։ Երկու շաբթի, երեք շաբթի, 4 շաբթի, 5 շաբթի օրյոր։ Շաբաթը քանի օր է խաչի։ Սինկա, 5 շաբթի օրյոր։ Մյուսները երբ կլոկնաս։ Շաբաթ, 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 շաբաթ։
Հիշեցի օրիորդ, շաբաթ, շաբթի։ Երբ եկեղեցի գերտաս։ Հաճո, հաճո։ Հայ, կեբաբ շաբթի օրիորդ։ Կեբաբ շաբթի եղեր։ Կեբաբ շաբթի եղեր։ Հայ, չպերդում ես, կեբաբ Դարո։ Լավ, հաչիկ, գարո, ես է դեսնեմ, առավոտում, գարո, ես է դեսնեմ, գարո, առավոտում մեկ կավատ կատ խմեցի։ Օրիոն, մամաս արդու մեկ կավատ կատ դվավ ամա։ Նայ, ես, կեսը տապավ օրիորդ։ Տապավ չենը սերգարո։ Տապավ օրիորդ, տապավ, ալլավակիլիկ տապավ, իչը, լաս տապան նգրետ եք որբրատ է, ամա։ Ես է, տապ, է, սապ։ Օրիորդ, տապավ գսե։ Իրա, մեր սիրտղա, տապավ գսե։ Ապո, ել ոտկի, կիրկը տպաց։ Որ ես օրյոն։ Դատիկին է շարա ես մերնում ես։ Ապո, էսը։ Ջերմակ էսը, ջերմակ էսը պատ։ Ապո, էս չեն ասեր, այլ էչ։ Էչ, խեջ։ Չեղավ, չեղավ, ապո, չեն զորավոր բիտ էս ես։ Օրյոն, չուրի չմը, չարի չմը։ Չամի չը, չամի չը։ Չուրի չէ, ապո, ել բաց, ապո կրե բար։ Էչ մը, կիր կրեցի։ Էչ մը չար դղամը բադրեց դետրագս։ բադրեց դետրագս։ Ոյլո ծղանը գրեց։ Էշմը բադրեց դետրագս։ Անիսե, անիսե, անիսե։ Ջիշ գրեց դղամը։ Ոյլո ծղանը։ Անիսե, անիսե։ Ինչ է։ Հոս, էշին վրա շատ դեմ բագասե։ Էմը ստեղ տղամ, Պարատ դեղգողորդս կվադրեմ, տղմաններ! Մի նեղանակ, մի պղավիլ, որոր չա ծիրցավը տանի, մելի, մեր մոտ էլ ես ես պարել պադավում են մեկ միր, ասի։ Վահ, որոտ ինչ կս է, պամը չին ասկնար է։ Ինչեր են խոսեցավ, որոր, ինչեր են խոսեցավ։ Հայաստանցիերին։ Հայերն եմ խոսում, մելի, հայերն եմ խոսում, աղբեր։ Աղբտուն ես դո։ Աղբեր ես ամ, սվոր նայեց են։ Աղբեր, եղբայր ասել է, մեր հալևնալ աղբար գսե։ Լավ, լավ, լավ։ Հայերն եմ խոսում, խաչիկ ճան, ազիս, հայերն եմ խոսում, Հայաստան կացեք, որ հայերը սովորել, դու ես շլանքի տեղես, դու ես մերնել։ Ես սաշտել եմ, ինձի վիզան չեն մար։ Եմ ուս տահակ է կեզի։ Նրե չն չան։ Երալան սոտ պաջի։ Նուր, թասարանի մեջ կու սակսարան խոսկերը արգիլված է։ Ինչու շացավ, աշագար օիրո։ Մերնեն ջարքի լելի։ Սևան, աշատ չեն ասեր, ինչ կսեն։ Սեր օիրո։ Սիրեն, սեր գսեն է, ամա որու գսեն է, ինչու գսեն է, չեն գիրեն։ Ուլակտակի տա ինձի ասամ։ Ոչ, ոչ ինձի ասամ։ Ոչ ինձի գսեն է։ Ոչ տան դմո ինձի ասամ։ Ոչ, պեզի չսի։ Հաբա։ Աժային ասի։ Նստեցեց։ Աժայով է օիրոտ գիճանստան։ Զորավ, շատ մի խոսիր նստի։ Ուրյունտ ավոն, ավոն։ Ավո։ Նստի։ Աժային հայերեն խժողում գսեն, ինչ գսեն։ Խժողում։ Ապրի չմորնավ։ Հայ լեզում պետք է մաքուր բահեն։ Հայ քիրերու քիդը արած է սուպ մեսրոպ մաշրոտ։ Ոնա։ Խաչիկ ոտկի։ Ես է դեսնեմ խաչիկ։ Ով կդած է հայերեն քիրերը։ Հա, մեսրոպ օրյոն։ Բրավո։ Ու ձնած է մեսրոպ։ Հալև օրյոն, հալև մեր ոստապ պաշային այուջեի վրա խանութ ունե։ Ոստի դղա, հալև եղես,
Ապո, ոտքի, ասե դեսնեմ, ապո, որ ձնած է մեսրով մաշտոց։ Քեսա, որյո։ Հանա մջուս է։ Հանա մջուս է։ Լավ, մես սևան, մեսրով մաշտոց, ձնած է, դարուն կավարի հաց է գած կյուղը։ Այո, դարունը կրաված են թուրքերը։ Որմը մեսրով պիդարտնա և այդ թուրքերը բիդի վդար է, սասունեն, վանեն, մուշեն։ Որոտ իմ դետ ես ալ մուշեր է, ես ատ մեսրովի եդեմ են բիդերտան, որը թուրքերում խեր ավեզը բորյում։ Սևան, աս է դեսնեմ։ Ինչ է սեմ, օյրո։ Համազեր։ Հջողում են եպ, ինչ ըրիր, Սևան։ Աժայեն եպ։ Ոտոյս թեքերը պայտավ, օյրո։ Այս դու ծավը կարնը նումար չայա։ Այս թեքերին, այս թեքերին ճանդին պալանին ըլայի։ Այս թեքերի ծամբր ել Ես ալտեկելիտ բուրգուները ըլլայի։ Աղջիկ, աղջիկ, ես բայտեի ալտեկելիտ չի բայտեմ։ Լավ։ Լսեցեք ինձի, խաչիկ։ Սևանը երեկ պարեր է գազմված նախատասություն մսավ, երեկնալ սխալ։ Բանա, ուլլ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  Մեծ ձովերում գսենք։ Չունին ալ մեծ է բե։ Լավ։ Հախորգի գենա։ Լավ։
մեծ ծովուն գսեն օվկիանոս։ Օսով վերջացող բոլոր բարերը հունական ծագում ունին։ Օրինակ. Ամանոս, Գիրագոս, Տորոս, Մարտինոս, Եզոփոս, Ողինբոս, Գիբրիանոս։ Ավտո, Հարը, ապո ոտկի, ապո, ես է դեսնեմ ապո, ինչ ասել է այրի, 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 հարի, հարի, ամուսին է գերացգին, ամուսին է գերացգին, դու մարդը գուտվի, Ամուսինը մերացքին, այսինքն այրի, ինչ կսեն ապո? Ամուսինը կերացքին, մերացքին տղան, մերացքին, ամուսինը կերացքին, ամուսինը կերացքին, ապո, սերկերը վեր, ոտկերը վեր, ինչպես կեն ամորյոր, լավ, մեկ ոտկտ վեր ապո, դու գամ ինչև դասը հաշվեց եք նայն։ Yes,
سیوان شادم سیرون سیوان آبو آره مده هایرین گسیرم گسین آره بلا هایرین سیرومم گسین آره مده هایرین آخچی پارو نخط اصوچون مگزمی گزمی موی رو ترسا بدانه بلی یس آخچی سیوانه شد گسیرومم دباله دقا آبر سبه خانه خوسیس میمینه غنه نویرو چم من در صبره رو چنیده ده صبره چرو چه؟ Du kost sorvelu çeke gaz. Du kost khaluye gerek. Ziz khentatsneluye gerek. Yes askorden ke harashari. Oryon. Garom madines kochtsam. Voch oryon. Alaç ink im redines kochtsam. Voch or daraç ink. Yes khentenam. Ginat. Yavane tik abushte. Gaz et tet mnatel ish melnu medar. Oryon, garom madines kochtsam. Hey, ayastansi ame sebebe tunes ha. Oyrat için açılsın, oyrat da tıkets kınaz. Oyrat biz kişi değilsin, iş mi edilmez? Oyrat izi gidesin. Oyrat izi gidesin. Madem istum. Ayaslan seni izi gidesin. Madem istum. Madem istum. Kaçı pavi, kaçı pavi. Eşekler, eşekler. Tık edin. Tık edin kapına. Ayas kaçı. Kaçı. Kovarak edin. İntiyal hedet dar. Tanrım. O toyu tekere geçine. Oh, oh, oh. Kaço, urger tase, kaço. Ku tekere da kefesime. Ede vaka, bolor ses mi haşin denen öyle tizkot nere otun asan toget çoğru. Hiç un nere otun bilin sana her, kes bamba çeri. Yes artem peramış çipat. Yes arkın atsırı. Tekler bolor ses mi haşin toget kaheli. Ay işmeyelim. Neyse sus bana. Ara gitti. Nere uçun oluyor? Yusak kap çinkani. Nere uçun abo? Ankamın adı kıstır. Ankamın adı kıstır. Tuk biraz kafasının garodek. Tuk atça gel kahve çıkayım. Ailemiz oluyor mu oluyor çıkayım. Ne yapar oldun oren? Sesi biraz kafasının garodek. Gel kıstır. Kıstır. Mesela hep! Pipi! Hep de sınıf! Anamut! Patek neyim hayret kimkere? Hayret kimkere Patek! Baron! Baron! Sıram! Sıram! Zora bak! Az içmeyecek! Az içmeyecek ya! Anam! Zora mı içmeyecek kız? Ay si içmeyecek kız. Nasıl ben? Nasıl ben? Aynen etmez. Bakın pagi barom. Tut pagi, kokut pagi. Evet nasıl ben? Batık neyim hayal ettik yarı? Araçın iç. Araçın maz. Araçın tas. Kolonuz piyasın. Pokrit anin. Pokrit anin. Gerek? Çoğuz. Gerek çoğuz. Poprit anıç. Etek. Karo açıç gitti. Açıç gitti. Ninja tırtırız baron. Ninja tırtırız bas. Ninja tırtırız kuru gıdansın. Hayret kimi basayım. Ancarak. Hemen hayret asın buraya mı dansın? Olur ismi adı. Abo içiniz. Kasim Brian Amastri var hocam. Kasim Brian, I special sir. Kim de tercih etmen? Bay Saga tercih etmen? Ampus mamlı tasarlanı tur sevir.
Շուտերան, շուտերան, ճարակ, առանց բոր տամանի դրոճես վերադառնալ։ Բազենային։ Այս նկարի։ Բայ դարակ։ Բացեք նայ մարաչինը չը։ Կոդիգոր բարոն։ Ցանակ։ Գարձես նստած դեղերի դա ծածկեց ավելի լավ է։ Դատացեք նայ։ Ահա անի։ Ահա անի ու մաման։ Ահա անի ու մաման։ Բաբան։ Ահա անի մաման ու բաբան։ Գեցեք։ Բոլորս միասին առոգանությունը հստակ եւ մաքուր եւ միապեան։ 3 4 Ահա անի։ Ահա Մեր հայացքին դուք մեզ համար լավ խնամի, բերեք հնձոր ու մադանի, մեր զավակները
բախտավորին դան հերոսներ մեր հայացին։ Մեր լուսինի նախի դեսի հյուրեն եկան առանց պեսի, զարդ հետաված դիներ եկան ակած նոր ուրջ վերջին մոտան։ Մեր լուսինի նախի դեսի հյուրեն եկան առանց պեսի, զարդ հետաված դիներ եկան ակած նոր ուրջ վերջին մոտան։ Մեր լուսինի նախի դեսի հյուրեն եկան առանց պեսի, զարդ հետաված դիներ եկան ակած նոր ուրջ վերջին մոտան։ Նամ գնիկ կուկանձար, նայիր գնիկ, անոնց արջանալ ինձի հոգիս, մոգիս խուրբանս չսես, հա։ Ինչու պիտի չսեմ եղեր հոգիս, դունիմ հոգիս ես, դունիմ ջիգերս ես, դունիմ խուրբանս ես, դուրիշ, դունիմ պայտախս ես, այդի չէ եղեր, բայրախ մսին, պայտախ, Vay esku baytağını da baycı! Vay esku ya! Lav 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 lav! Açayal, açayal! Samer akçıgan boyan podran fış fışı dedede tercih edeceksen mi be? Aman Tunal! Ate ku yere seçeko, merdunu yegok pesatun eru yere sankamın açayın tesnergo. Ha? Sabun ne? Saperan kiçme kotbahel sorbir. Maşallah! Kuperan mego ges petroye maşallah! Kuperan kotbahel sahmeyin tlatına! Turu, turu, turu! Yegan! Yegan! O baba! Meşallahsın sen ya! O vegan! Meşallahsın! Sabuzuna! Ah doktor manutyan al! Tuna sirinci otluk ya be! Tuna sirinci! Kos, kos, kos! Badran sevin! Aman deras tu kedi otoyu metri kadın kovu badani kovabilirsin. Sadece mestirle ya mamote deras. Badani dure. Lav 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 listecek listecek ne? Rahmet et. Mestin mestin. Rahmet et listecek. Tete attık atı attık attık attı bu kovmana. Rahmet et beni kovma. Buna da gel. Pariye gel. Pariye gel. Pariye de tak. Pariye de tak. Hadi. Pariye gel. Hayır hayır. İçbes eknayın! Mama, kezi gözegör! Menk laven, tu hiçbes ey! İçbes kanı tüneyi kurtir oraya! İçbes bir de laurumun egansın! Gera gur eğer, makro tüne eğer, levask eğer, artık eğer hiç gitmem! İçu! Ser ahçıgı çok netsizi! Maşallah hop hoşor ahçıgı eğer! Dantigin ellalı çapan netsere! Çe, gok ne! Az domenizi yerpek çi hok netsere! Դուք անհոգ եք։ Այո, այո, մեր աղջիկը շատ չանաշխատասեր է։ Այն աստիճան որ մենք կթացրանանք իր աշխատածին, նստիրանք ես սիրեք ես չընդունի։ Ես պիտի աշխատիմ գսե, ո մայիս պիտի օգնեմ գսե։ Մամային քաշածի, քաշածի։ Վաղը, վաղը գիտեստեք, վաղը գիտեստեք։ Վետակ դիդակ դուրու դարգերեք։ Ատե ամա, ձեր անունը իպետ կլար, Գոսկոնդոր։ Hoskor durma etin. Gaskandar yapar, gaskandar. Yapar atanın ne pınat temle tas, gaskandar. Asi hadun anunu. Yapar at baba dedi de var, tat tız var, anın da deri tezi amar. Gaskandar, la bit var yapar. Anti ama ter kor deri itmedi, parır mı gülla gondar? Par kastız o keşçen. Tezde ver. Anti ama barın gaskandar. Tu git kordov git bari. Պարկաստը ձո մեր քորձի մեջ արդուր չգա, միայն արնել գա։ Ինչ գոյր հայրիկ, ինչ գործ է։ Հայրիկ մը։ Այո հայրիկ, ես վարժիված են ինձ մեծերում միշտ հայրիկ կոչելու։ Ինդի հայրիկ կպե։ Հանշուշտ ես հայրիկ ուչը։ Ապրիս տղաս։ Ես սրջարան ունիմ, իմ կովս գուկան թուղ կխան։ Իրենք իր արմե գարնեն գուդան, գարնեն գուդան, ես մեկ պան գիդեմ, իրենք իր արմե արնել դալեն ավելի, ինձի ամերի շատ նգան։ Այդպես է, դա դա ինչպես է։ Մենք լավ ենք, դուք ինչպես է։ Մենք լավ ենք, դուք ինչպես է։ Լուսին, մենք լավ ենք, դուք ինչպես է։ Լուսին, մենք լավ ենք, դուք ինչպես է։
ոտկերը, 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 բարոնը, դիսկան։ Կրա սուրճը պե հյուրերու։ Օքսեն, օքսեն, բարոն, օքսեն։ Կրա սուրճը պե հյուրերու։ Սիրո մամա։ Հեյ, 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 ուր գերտաս, ուր գերտաս։ Ցերկես բիդի լավայի։ Հələ ցերկի դաուդոնիալ, յետկի գլավաս, պուստին։ Կնա սուրճը պե։ Այսը տածկով դունը բիդի մանաստունը։ Քամերան ընդնան։ Ոչ, ոչ, քամեջլար, հանկիստ դնի։ Գաբու մե, փափու։ Է։ Դիքին փայդի։ Ցեր բարդից մեջ բարդ մգա եղեր։ Գնի։ Մենք այս տարի բարդ ցանեցիկ մը։ Քանդ բարդ 30 դար եւ ցանած ենգերիտը։ 30 մը։ Դրած ատախտիկը քեզի մեծ է։ Ուզեմ։ Ուզեմ մը։ Լուսինի նայելու եկերեն։ Էիչու իրես դրան լուսինը չերևան։ Լուսինի ցերկը ուզելու եկերեն։ Շոմասելը Շոմատերը օմատերը փամնա տեմքիդը Ես մի եք իդեմ որ դեր դունը բարդ մը գա եղեր Եղեք որ մենա դակամարին համար արմեն Որո Ին դուղ համար Չայաման Մենք վերջացացինք ծեր պատասխանին կսպասեն Լավ լավ շատ լավ շատ Լավ ծեր այս ծաղկամանը ի՞նչ գործով կսպաղի Ծաղկամանը Իմ դուք բարդիզբանս է, բարդիզբան, իմ տակամանդիս ես կոր, եպ այլ, ես կետի հարապերական պայքոր դատեցի։ Ես այս տարի։ Դու լրե։ Ես բավայիտեց խոսին գոր, այո, դու լրե։ Լավ, լավ, բավայիտեց խոսին գոր, դու լրե։ Լավ, լավ, հրամիցի։ Բարդիզբանը ինչ գործով կսպաղիս են այն։ Հա ին դղած, խոսոր ծուպուր մարդիկի մետ, հագիտերու պահդին հանտն առատե։ Իտրադե հագիտները ցանցն արածի։ Ոս եղբայր ոս ագատը դաները ինձ թեմատ կնարգո։ Ձ խոշ կոչ չեմ ասկնարգո։ Բաղը կբարձնի, կբարձնի, իմ բարեկամները դա բարձված են արդեն։ Այո, խոսոս փոփոր մարտիկի մեջ հագիտներու բադինը ցանցն արածի։ Իս դիհերը թրբոց չերտա։ Թրբոց մը։ Թրբոց, թրբոց։ Հա թրբոց իստ եղբայր, քեզ կնարգո դեթա։ Իքորը այս տարի ան Ես դի կոպ քիզիս ֆիկերի դիպլոմա մի դառնե։ Իտը ակրեմ եկավ։ Արաստաղրիս քիչ մզագացել է լանգեը։ Խնաստուր իբրը բարեկամներ հոբանոց կկորտածեն։ Խիղճ դրաս արդվն է մինչև իրիկուն հավ գիտեսնել են, տեսնել են, տեսեք հավ ու պես բա մի ընով չուջուկը։ Իթամապ գույրդ իթամապ Աստիկա ակլորը ակլոր իթամը դես փորածում Ակլորի արդեսարան ճունի հա Լավ լավ Այս տարի ինչի դիպլոմա մի դառնեսիկ Էլեկտրոնիկ կոմպյուտերի Գյուլներ Գյուլներ Մեծերը խոսած ժամանակ բզդիկները գլերեն ի՞նչ կնեն Մեծերը խոսած ժամանակին բզդիկները գլերեն ի՞նչ կնեն Գլերեն Հա այդպես դղած ճիպը քաղաքավարը դեր լրցություն ունեցի Հրամեծ է հրամեծ Սնորակալ եմ, սնորակալ եմ։ Իմ աստղած գիտարսը սիրտուն ինձի։ Ինչ դիպլոմա մի դարնեսիկ այս տարի։ Հա, ըստեմ, ըստեմ, գիտարը սխալ է պապ։ Ես մի թոպ կիսիր սիկիր։ Հեմե։ Միս կոմեր թադագոր մուզիկ չեն է, հա։ Իտարավոր թուտակը տալ է։ Ուրիշ։ Մեր աղջիկն է, այլ։ Այո։ Լավ է, լավ, լավ։ Մեր դղան թե ուսակցական երկել նվակելու չսկսավ, բայց պիտի սկսի։ Լուսիկ։ Այո։ Քաշտակ, քաշտակ։ Աղջիկը սիգուր մեկ հատ նվակե, թո հյուրերը մտի կնե։ Հայդի։ Ձեմը գալու, Դավիթ, հերանու։ Աման դղած ոտկել, ոտկել։ Ոտկել ահվոր երկմի եթե տակ մեր երեզ դերմոցուր։ Եգուր, եգուր, ավոր աղջիկ, մի ամզգար սիրուն աղջիկ, ես կեզ համար ավորը բաղջիկ, էէ, ինձ ավորս, ճադավ որս, ասխարիս, նչու մեկա աղջիկ է, էէ, լրացակ, բարան գոտ կոնդոր, իստը աստիկա ինձ ապել, իստը աստիկայալ մեր աղջիկը է, մաշալլահ, մաշալլահ, աստատվայ Գավույթ բոնջուկ մը գաղեցեք որ աչք չդպնա
Աչ գտում նա վերջին աստղային։ Պարոն գոսկոնդոր, դուք այդտեղ բարած ժամերը ի պետք կանտնեք։ Մեր մարդը հինց ծնորսներ են։ Հինց ադեմը ասիր։ Նոր, նոր, ի՞նչ ծնցած։ Հա։ Հինց ծնորսներ են։ Դուք ու դերեն այլևս ցանց ծրացան։ Հա, դիք նոր, ծրացած դուք։ Նախ մեծերին, ծիծի մեծերին։ Ինձ ավար կարևորը ինքն է։ Ճմոքի։ Այո, ուրբանես։ Ռապե, իշտե ջահիլություն դի։ Այո, այո։ Շատ ճահիլ եմ, մաշալլա, շատ ճահիլ եմ, ուզմի եմ։ Ինդր դիր աղթիկը, բաբամ է ուզմիր, ավոր դիրեմ ատ բաբա։ Աչիկ լուսիկ։ Դիրտա բաբա ատա բաբա։ Լավ, լավ, ծեք նոր սուտյան մասին պանում ատնեմ ալ մտի գրեք, հա։ Պատմե ամնի գրեք։ Անցյալ շաբաթ քիշեր քորուս փախամ։ Բսի սադերեն համի շահարնեմ։ Երտան ծովեսեր ամոր ծուտմ որս ամալ ամով ոտով գիրայնոր համար ուդեն։ Կացի, խոլ տաներ է գավեցի, ամոր ռեյդիս պնատուրի վրան։ Ռեյդիս մը։ Այլաղ ամիշը վրլատ նշրի։ Կնա բաբամ կնա, գաբարը կետին հասավ, չի հասավ, խար բկրի բատի տեղա։ Եգրաշանջի բարոնի չի։ Ես բար խարտ մարդը դիր բախտուտիր ինձ եղա, բամ է եղամը։ Խարտ է, բամը գադա, ծուգը պրնեց իշտե։ Եթան կատիտի ինդի պրնեց։ Հա, պրնեց, կաշի, ես կաշեմ որ ինքը կաշի, ես կաշելի կաշել, բամի շը այշպես ծրավ, վերջապես ստիպեց ալոտոյին թամբոնեին գավեցի, ըսկսա մոլին եմ, պատել, պատել։ Գոսկոս, կիչ մը կարջ կապելու ծար, գոսկոս։ Լավ, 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 գնիք, լավ, վերջապես եկավ խրտը, ծեր երկուկին ասագին չապել։ Ինչու գետցուկ եմ է, եղպայր։ Ավելի մեր, ես եսեմ 40 կիլո, դու ուսես 50 կիլո, հա։ Ես եսեմ 60 կիլո։ Դու բան մնար մեզ էր է։ Մարոն գոսկոնդոր, նստիր մեն տատեղը, նստիր, նստիր, ատ է տատեղը, տատեղը ավան, գիտմը իտիր, իտիր, միամը տան, իտիր։ Լավ, լավ, է, կստան 30 կիլո մգար։ Գիտմը եվս իտիր, իտիր։ 10 կիլո իլեգը։ Եպար, սա մեր խնամիակը գաբերուն համարար գիտմը իտիր։ Բայր ուրիշտան, մեկ երկու կիլո չի կարմը գնի։ Այս կով պեսացույի համարար գիտմը իտիր։ Ու ձագամանին համար։ Ձագամանի ձերպա։ Լավ, լավ, նայ, մեկ երկու կիլո ամար մանգար։ Կասկասակիս, ծուգի կացածադեն ընդ խամը շտունը մորցած էիր։ Ես ալգսեմ որ ինչ մորցած էի կանելու։ Գամիսը կմորդը, գամիսը դետան դագամանով է։ Գարձ եմ նյութ եմ, պավագան շեղեցան։ Այո, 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 դիգին նոլոշի գարձ եմ շատ շեղեցան, շատ շեղեցան։ Լավ, ձեր այս տղան բարապ ժամերունը, ուր գերտա, այսինքն սաբես սիտեղմը, ժոմայսելը, կավարե, սրճարան, ուր գերտա։ Ոս այդիք ես այդ կեսակ անբայել դեղեր չեմ երտար։ Լավ, աչիք ես, եգուր սիգարետ մերամցում։ Ոս Եկ հոր է, պամը վիտա արնես չէ, չլա։ Ասված չեն է, ես միան գատիկ կղղմ եմ։ Լավ, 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 քորձեն, թպրոցեն ետ ինչ կրես։ Իստը ժամ ու ուտ հինդուն է գլլամ, պիժամ ես կաղկնիմ։ Պիժամ ես ծիրեմ։ Գատիկս կղղմ է, գերագուրս Այո, իմ դրա շատ բարի է։ Լավ, լավ, երբեմ են, երբեմ են սաբես ճաշկերութի, պարավանտեսի, սահրաներուկ երտաշ է։ Չէ, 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 իմ դրաս այդպիսի հասարակ դեղեր չեմ գրգեր։ Լավ է, լավ, սեմ ենք թե մեր աղջիկ ես ձեր դղան նշանվեցան։ Միտե դատրում էր դատավ, եղպայր։ Միտե արձակրն եք բա։ Հիտ միտե հատրած պահատրի, հիտո ատեմ ուխավարատի գետրոն է հիտե։ Դում, դում, գոսկոս, դուն հատում։ Լավ, լավ, գնիք հանտարդի, սեմ ենք տե նշանվեցան։ Իրե ժամանակ ինչպես պիտի հացրեն, հասկրանք մայի։ Իստը մենք ձեզի գուկանք, բաբաս և բաբաս թավլի կխաղան։ Հիտու թավլի խաղաքի դեմ այդ մարդը։ Ինչ գիտամ, մամաս ֆինջանի գնային։ Ես եմ լուսի գնալ բասրակը կաղար, բասրայեն ծարսանակն է, ես տեր լիտանգը դիտեն,
Միս գոմենալ Գուադալուպե ինգը գաշեն։ Մենք այս տարի դիշ կնեցին։ Դիշ մը։ Դիշ, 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 ագրատե եղբայր, ագրատե, դիշ, այդ տատել ատկրտե մի ատկրտե։ Սատլայ, սատլայ գինում, սատլայ։ Սատլայ ատկրտայ, սատլայ։ Կոսկոս չապսիներն արերե։ Սա տեպսի եմ որդուն ճաշկիշին ես, սրգիրտե։ Եղբա Ask Liparani Federation, Tigbonnere, Artillery, Television, and Tetaneluama. Make an Adiga Arikor, Yerovagan, Filmerent, Yerovagan, Yerkin, and Tigbet, the Raga Pitbonnere. It's a member of the Halletan, you might Ardonere, Eric Tigbonnere, Eric. Գերմանիա կփանակուր Թուրքերենը մեծը կմտնեգոր։ Այդ դա քանկարից մարտի գնա Թուրքերը բայ։ Հա, հայրիկ, մենք ամեն ժամը շաբթի է ուրփադորենը Թուրքիայեն չեփչին ֆիլմը գտիդեն։ Վալա! Չեփչի! Ո՞տ եղբայր, ո՞տ քուն ծխարած կտա։ Իտալիայեն ֆուտբոլ դիտակ դամանակն իմ դրած լուտի թոփով գխանա։ Լավ, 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 լավ։ Ասոտ ամենեն կարևոր հարց մեկա որ պետք է աջի հասկանան։ Ցածեր դրան դուն ունի։ Այսինքն վարձու միտստի թե հարգապաշին պիտի քննի հասկանան։ Ես այս տարի դուլները ես բաբայի կարծնի գո դուլները։ Դուլները դա դուլները դա։ Այս էլ։ Միゃ գծերը կարճի գա, քծի կարճի կարճի։ Տիրով, տիրով։ Դու մի դիգեր մակնել, եղբայր։ Եվ որ դու Թրամփ տունից ի՞նչ պետք է ենես։ Թրամադուն մի դերտամ։ Ի՞նչ Թրամադուն մրագը մայր Թրամադուն, եղբայր։ Դու հայտես գերեդի։ Ասկային արախորտարան մի դիմես։ Ասկային արախորտարանն 15000 դոլարն ամերիկի դար գորբե։ Ուրեմն քնեց տուն։ Ո՞վ քույրս, ո՞վ 15000 15000 դոլարի, ո՞ր մեկ դեղեն դու մի դիքնես։ Դու գտրի ծրած ծիրունի գախտիկը նաբայ պետք է դու մտնես։ Ոչ, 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 ոչ։ Ինչ Ես աղջիկս նավա հաշեմ դար։ Լավ ուր գուդա, դինդե հատկություն մեր։ Մեր սակին աչեմ դար։ Ուր դեին գուդե։ Անտլ ես աչեմ դար։ Մզի հեր աչեմ դար։ Մետ կոկոյ աչեմ դար։ Հապա ուր դեին մի դիկրենք մենք ատտոնա։ Գամ մտայլեմ։ Գամ բայադայեմ պետք է լա։ Քուրս ատ դոգոտո մոգոտո դուատ մարդնան մեզ սեղտիկա որ երտատ դոգոտո տրամ արդեստը։ Ես ուր դեղեմ պերմատկան մեզ սրամ։ Իստա իմ աղայս ավսուղին գուկագոր։ Ինչ կլագոր սուղինգու կագոր ահա իմ աղա է սուղինգու կագոր այսինքն ձեր դրան ոչ վարձուն ունի ոչ հարգապաշի բաթո պամանատունի ունիմ ունիմ սելիլեր ունի աղջիկներ այո դա այն դրջունի սելիլեր ու տեղը մի դունենա դունեցածը տեսի տող մրադոնա սելիլ նա Ելի սադունը քդի քնի մեծն Allah-ը մշտ կե մեր չեն գնայի շանել աստունին համար իդ քրգեցի գա գները գաշ ուսուրին մինա դե գբրնե գոլաշ ուշ թայդե ուսուրին մինա ապա ապա ինչի վածունը չգա ասելով եթերի չամուսալան լերը աղջիկ ոսկի ոս այնի քանե հորը այնի հիմա գույ իմ ածել դունը մնախնե ցիլլար Մեր դունը լեզ ու գույնի եղ աղպարիտ կա, ասեր, չլլաս։ Կլլաս, կլլաս, ինչ ու մինի չլլաս, չէ մահայարիս։ Չէ, չլլաս, չլլաս։ Շամարագի ես մամային ծտուրին ստեցայալ, չի տես պերես բերին, ա, չլլաս։ Սրին ես ծեցար, անոր ամար, կարասուն դարի, ոսկուր աղջի Մարիամի գերմանի։ Ֆորտի մեծ աղջիկս, ֆորտի մեծ աղջիկս, բոյի մոտը սիրեց։
Denik, denik. Ari çiğir kurma yere ne lan mı kılbe? Asen çolluk. Otur artık damat tutun. Kına akbar gümü medin tutunuz siz. Çolluk. Kınaran. Denik. Denik. Ari çiğir kurma yere ne lan mı kılbe? Asiş beler hanti be. Kına kına kurma yere ne lan mı kılbe? Getir lan getir. Kostkondoruz, kostkondoruz, günü yine sildiniz. Yer kukot kunim dedi pokantelik. Kısın lan. Yer kukot. Kısın lan. At aktı gitti ya. At aktığın kaya! Asakçı bir kurban alayım! Maşallah! Baran, maşallah! İhtarla torbi! Maşallah! Hele çelik var! Aaaa! Asakçı bir torbi yakın! Sen asak belayı çeyatı baş! Demek as belanı orada hangi pereskor? Orada hangi pereskor? Asakçı kız bezi orada hangi pereskor? Benim arayım be! Amen bacarı tu nesa. Esatı tungu pereskor içki reskor akçik. Obgellas. Boru güzes. İç güzes. Baron dostondor indunu hosi. Goskondor be goskondor. Aşapı tış var anu neasi. Goskondor. Baron dostondor indunu hosi. Ayo. Baron goskondor sevdunu vat mı gayrı? İç bitle ye. At vartı kanelu yega. Lan, sen anını iç gel, kuanını iç gel lan. Apoşik. Apoşik mi? Apoşik. Anının ait diye iç gel lan. Lan, iç korzo kız Paris. Zarigo. Lan, dunu dure. Kempe tuples dununim. Tuples mi? Kempe tuples dununim. Urum istor. Ur, partını seçem mi sergo? Kempe tuples dununim. Lan! Adır bagasın. Kempinden mi gel? Haydi reyim. Korsu bir. Aç gel sen çevek. Kınav. Kınav. Ah ki kınav. Kınav. Çelü hamar bezdik bakkerem çeker gökrem açenu çahem نال هم پره توی صبح حوات کن کجم پتنه سنگلی آره تطیل بیدی تن یه بار کرزره پره پترنه Yer bir dip haylin
Şurada nerteşkun yer biri hayli İnorer nurahtatyal biri tan Tadron al merşat tido unenan Սիրելին Երգաներ, այս թվականես մոտավորապես մեկուկես ամիս առաջ, այս նույն սրահին մեջ, այս նույն խումբով փորձարական թատրոն անունով, պեմ ներգայացանք մենք Փարքի աշխարհունները անունով պիեսով մը։ Սակայն թշպախտապար շատ քիչ տիվով հանդիսատեսներ ունեցանք, շատ բզդիկ տիվով, այսինքն ծեր երևակայացան ան շատ ավելի բագած տիվով հանդիսատեսներ ունեցանք, թշպախտապար։ Սակայն բարեպախտապար գտնվեցան մանուկներ, երեխաներ, որոնք այդ պիեսին խորքը եւ իմաստությունը այնքան լավ հասկացան, որ մեզի համար շատ զարմանալի երևույթ էր։ Այնպես որ մտածեցինք, արդյոք պետք էր այդ պիեսը մենք որպես մանգաբադանեգան պիես ներկայացնեինք, որպեսի քանի մոգի ավելի անցած ունենայինք։ Ուրեմն, այսօր պաստ դալու համար մենք այս մեր փունչին մեջ դրինք Բզդիկ բաժին մը Փարքի աշխարհուներեն, որը պիտի ներկայացվի մեր գրցերակույն թերասանուհիներուն կողմէ, Ռոզալին եւ Թամար Նալբանդյաններու կողմէ, կխնդրեմ, որ չերմ ծապով մը ընդունիք զանոնք։ Շնորհակալություն։ Շատ ակնուրը հոգիս, երբ այլ պատմեց, չգրծա ավադալ, թերևս չճանցար այլ, անշուշտ, այսպես ավերակ կենք մը։ Դու ողջ ես, ողջ։ Այո, ուղղակի մեր ներում կովենք ու կամ։ Պատմե, ուր էիր։ Ինչ ախուտ, ամուսինդ անկիստ է։ Ինչ, գիտես։ Այո, գիտեմ, 4 տարի, 4 տարի բավական գնևորդուն զիս մորնած 4 տարի, հետը գիտներ հուսադությունս, աղ, ինչ կան լացեր եմ։ Այո, լացեր ես,
Այնքան եմ որ ուշ մեկը չեն էր գայցած կեզ մխտարելու համար։ Մխտարջուն չէր, որ ես ընդունեցի այն օգնություն, ինչպես կրնային նախադեսել, որ ես վերատարնալու աներոսություն ունենայի, չէ, կներես մասնավոր չրի։ Մենակ մնացինք, ես Սոմայրոտ, առանց ապրուստի։ Ծնողքս կես դուրս տրավ։ Ոչ, բայց առանց անձնական վիճակը լավ չէր, ես իրավունքն ունեի անոնց վրա բերել լալու։ Նամակներդ մեջ միշտ կկրեի, եթե չտարնաս, ես այլ չեմ ապրիր։ Այդ խոսքերը շահմակ կնճեին ականջիս մեջ, եվ որ կանգ տարաբեի, օխ, ինչ մարություն։ Երեկ ամիս շատ ձնար հիվանդ պարգեցա։ Երեկ ամիս, այդ կան շատ, ո, գներես, իմ կողմ ես ավելին սպասելը բանջ կոտություն բիտելար, դե, ինչ որ է, ուրախ եմ, որ վիշտը չէ ձեր ացուցած կեզ։ Դու մեղացրես, բայց ես մեղավոր չեմ, բոդը սխանադում միակ կյանքն է, ժամանակը, բոլոր գիներ դա նույնեք, նախ կուրակ, գմող պակ, հետո ձեզ ինչ կմնա այդ սաբեն, թվագամը, կերս մնակարի վրա գրված թվագամը, որ ամեր առավելի գմործվի, բայց ես կեզ չէ գնարմորնալ, ուզես հիմա իմ ձեղ բոդասել, թե դու երջանիկ չես, միշտ էր վրա ամեն ինչ երջանկություն կբուրե։ Երջանիկ ես, սետեսն եմ, ամուսինատ հարուստ եմ, ինձ մավ է, լավ եմ, պատերազմին մասնակցած է, սետեսն եմ։ Անզինվորական ծարայութենեն ազատ էր։ Ոչ այն կանդոգում, որ քիտը պերալ չարտել դա, բայց այն կանդոգում, որ շներունգինը խլել, սետեսն եմ, այդ է սրածըտ։ Ես առհանդեպ սեր չէ որն եմ, այլ երախտագիտություն, շատ նեղն էինք, և հետո ատկանվուշտ ու ծավե ետք, կուրկուրանքի պետք ունեինք։ Ես մեկ բան գիտեմ, դու հիմա իրեն կպատկանես, իսկ ես մերած ձեզ պաշտպանելու, այս հիանալությունը թույլ տալու համար։ Մաքս, դու հիմա կվախնաս, այո կվախնաս, որ պիտի սկսես լքել ամուսինդ։ Ոչ, ոչ, հանգստացիր, ես իր հոն ուր որ ես, իմ վերդարձս կեզ համար մեկ առավելություն ունի, կերզմանիս կով երտալ մով վարել բարձևանքներն ազատ ես, կուլաս, արձուխներս բայ ավելի լավ արդի, իսկ ես կգարձես, որ լալու սիրչունիմ, լալու, որ ալու դարաբանքս, ելեր եկեր եմ ենսոս, կեզ կրգելու, համբուրելու, եվ ատե ինչ կվեսնեմ, ես է որ պետք է լամ ես, բայց ոչ, չեմ ուսել լալ։ Մաքս, Մաքս, ներենձի, մի լար, խնդրեմ Մաքս, մի լար, չեմ կիտեր ինչ կրնամնել, կուզեմ կտնել խոսկմը, պարմը, որ կաչջուն դա կեզի, բայց կսկան, որ անոքուդ է, պատերազմեն աստին, ամեն մեկ օր սխուր կատագերգություն մներ, բայց ինչ կրնեի ընել, պետք է իմանալ, ուզես կամ չուզես, գինաս օրեր ու գնջրոտ ցանցի մեջ, անկուտ իրանքը, բայց պետք է իմանալ, Մաքս, Նրենցի։ Իրավունք ունիս, ողջերը մեր աստերը չեն կրնարավիլ։ Կներես չէ, կեզ ինչ կարևոր չուն ունի։ Ուզեմ համբուրել կեզ, ավոչ, ողորմության բեկ չունիմ, պահ, սուտ եմ սուտ, ես աշրկներ կարոդ ունիմ, տողանկան մնալ կրգեմ, արնեմ կեզ տեմերս մեջ ոչ ինչ եղացի պես։ Այդպես մի խոսի, կհաչեմ, ինչպես սկսես որ ապրիմ անանց կեզի, այդ մարդը դուն չես կնասիրերի տա, չես պատասխանեմ, կասկնամ,
ինչ միամիտ եմ որ կուրսանտ է գրնաս սկել ապահով կյանքը, ապրիլին դշվար անորոշ կյանքը։ Ինչ մեզ գրնաս այդպես վուդաձել, ուրեմն ինչը մեզ գարկիլ է։ Սավակս։ Ինչ։ Դու սավակ ունիս։ Այո, մանչմա, 4 տարեկան։ Դու նազատ ես, Ռիտա։ Ներենցի Մաքս, ամուսնալուծումը երբ ուսեր կստանաս։ Հանդիսականներ, հիմա ձեզի պիտի ներգայացենք բոլորի համար շատ հետաքրքրական նյութն ու որանը սպարի, որ օրն օր լուրն օր, օրն օր դեմքն օր, օրն օր ձայնն օր, հասկացաք, մեր հայկական հեռադեսիլը ողջ մնա, որ իր թռները լայն բացած։ Մեր հայկական հեռադեսիլը ողջ մնա, որ իր թռները լայն բացած գնդունի փողոցի մեջ առաջին հանդիպող բարձրախոսով ծմերու գուլոլիկ ծահող գեղեցիկ ծայներուն։ Անոնց ծայները իսպար չդանելու մտահոգությամբ բացված է Էթյանը։ Սունգի պես պուսնող մեր երկիչները, մեր հբարդության առարգաները, հայկական բարահանդեսները ջոխացնող սոխակները, մանուկները մինչև ձերունիները ոտքի հանողները, մեր աննման երկիչները ծափարձուն։ Սիրե, սիրեցի ես մեկ ենա։ Հայկաչեր, հայկաչեր, արդուկանուս։ Գեղեցիկ է չէ։ Ջիգար։ Բոլոր ստանոտ են անոնց պանաստեղ ձագյան պանաստեղծություններուն, անոնց սրդաջում լիկ աղաղակներուն, աստվածադուր դահանքներուն։ Մեր հայկական ռադիոգայանները ողջ մնան։ Կմնա, որ ծանոթանանք անոնց ներքին ձալքերուն, անոնց հոգեկան ու մտային բարձր մագարտակին։ Մեր դաղանդավոր երկիչները։ Շոգե գարկը պուս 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 արակ արակ կվասեր, լերներ ծորեր գլրերով մեզ հոս ու հոն փոխադրեր։ Անիվները շկ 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 երկատ կզին կսելով, երբ ալտատար զուրալով մեզ հոս ու հոմ պոխատրել։ Լայ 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 Ապրի մեր երկիշները, մեծ ապահարություն սրեյներ։ Մեծ ապահարություն մանոց։ Ապրիք։ Ձապահարվիլ շատ կսիրեն։ Այնպես որ, եթե գուզեք զանոք ուրախացնել, ձապի կասետներ նվիրետ է։ Որպես Շիշեր ցերեք մտի գնեն եւ հրջվին։ Սիրելի հանդիսադեսներ, մեր տադերախումբին 20-րդ տարեթարցին առիթով մեղուներու խումբը ուզեց այս տոնախմբությունը ամբողջացնելու համար հրավիրել մեր երկիչները անոնց հետ բզդիկ զրույցում ունենալու եւ վայելելու անոնց ներկայությունը։
Այո, բարի եկածեք սիրելիներ, մեծով բզդիկով բարի եկածեք, բարի եկածեք եւ բարի եկածեք. Ինչպես նաեւ սիրելիներ, բարի եկածեք մեր սիրելի, մեր կաոդի սիրելի երկիչները եւ այլն եւ այլն եւ այլն բարի եկածեք. Սիրելիներ, այսօր հետաքրական երեկոյի մի դանցնենք. Հետաքրական ասելով ուզենք հասկանալ հետեւյալը. Հետաքրական բարգյաններ մի դանցնենք մեր երկիչներուն հետ ունենալով հետաքրական հարցազրույցը։ Հետաքրական ասելով հետաքրական բաբամը ասավիդես վրաշչունի։ Ուրեմն ծիրա։ Շատ լավ սրանք։ Ուրեմն քանի որ հետաքրական բարգյաններ մի դանցնենք, պիտի ունենանք մեր քաղաքի երկիչներուն հետ օրթոդոքս զրույցը։ Օրթոդոքս զրույցը ասելով հասկանանք, այսինքն բացի իբաց։ Եմ մեր սիրելի երկիշները մի խնդրեք, որ մեր հարցումներում մոդենան մարզական հոկեյով եւ այլն։ Ես մարզական չեմ, ասկնար ինձ միայն երկի մասին արծուր։ Հետո ես օրթոդոքս չեմ, ես կաթոլիկ եմ։ Լավ, լավ, շատ լավ, շատ լավ, ուրեմն։ Ներեցեք, պարոն, ներեցեք։ Մարզական հոկեյով ասել գուզե սպոր հոկեյով, այսինքն բարձ անգերց։ Փարի եկածեն մեր սիրելի երկիչները։ Այո, փարի եկածեք։ Այնտեղ։ Ալան, ալան։ Ալապի Նիկոն։ Նիկոն։ Մեր առաջին հարցը գուղենք բարոն Հովսեփյանի։ Ես չեմ։ Լենաուս։ Բարոն Հովսեփյան։ Ես չեմ։ Բարոն Հովսեփյան, ինչ էր ձեր գարտացած վերջին քիրքին անունը։ Նայեք։ Նայեք ուրիշ։ Ես երրորդ հասարանին թբրոցը ցիկեցի, որ քիր չդարձամ։ Քիր չեղեր։ Մեր ծրացին դղան ալ դարտած ինչ եղա։ Խետացավ, խետարոց դարտյա։ Շատ լավ, շատ լավ, բարոն Հովսեփյան։ Դուք ասիք, որ երկրորդ հասարանին թբրոցեն ելակ։ Հետաքրականը գիտնան արդյոք յետ ինչ ըրիկ եւ այլն։ Յետը բաբայս է դոկմեջի աշխատա։ Յետը։ Յետը մոքետջի, նա աստրային մոքետերը ես սրաձում։ Յետը լա սենգերի։ Ներօթյուն։ Սենգերին տունես դայց։ Յետը կարելի է, յետը կարելի է։ Ներօթյուն, յետը կարելի է ծեր արդայությունները մեջ քիչ մզուս բերեք։ Այո, շարունակենք բարոն Հովսեփյան։ Ռամեցեք։ Գուզենք դիտան արդյոք յետը ինչ ըրիկ։ Յետը երկիչություն։ Երկիչություն, աբրիկ, աբրիկ։ Շատ լավ, բարոն Հովսեփյան, քանի որ երկիչություն նրաձեք, հետաքրականը գիտնալ արդյոք ցեր երկերում բարերը ով գկրը եւ այլն։ Շեմորած։ Ամենը գրել։ Լավ, երաժշտությունը։ Bravo, bravo, bravo. Բարոն Հովսեփյան, բավական դաղանտավոր գերեվակ։ Ես դաղանտը մղած չեմ դնա։ Իմ սկայրանքը շատ ուժավոր է։ Ես սկայրանքով երգեմ։ Սկացումով ասել գուզեք։ Ինչի՞ ես, ինչսի որ։ Սկայրանքսիկ։ Աման, բաբամ տունալ հագիտի մեջ մազկը փնտրես քո բա։ Բարոն Հովսեփյան, գինը ինչ է ցեզի համար։ Որին գինը։ Գինը։ Այսինքն գին արարածը։ Այս գին ինչ չեմ արածի, նե։ Մեկ անգամ արածեցի փոշմանը դերա։ Հարցումս չհասկացաք, պարոն։ Ուրիշ հարցում արծու եղբեր։ Լավ, հարցնենք։ Հետաքրական հարցումը արծենք, պարոն Հովսեփյանին։ Պարոն Հովսեփյան, ահավասիկ ցեզի հետաքրական հարցումը եւ այլն։ Ձեր ամենից շատ սիրած կերակուրին անունը ինչ է։ Սուբերա։ Միայն։ Թելեֆոնալ դիսկրիպտես։ Telefonu çayın kapana. Ayo ayo. Varına çayın kapana. Nene it kapana. Çayın it anıspar Baron Hovsepian. Çayın it anıspar. Kani vor aiskan şat sirasun çayın bohunink. Guzeyin kitnal artyok. Ser ideal yerkiçi ove. Yergam ser ideal yerkiçim bes çayımı vor guzek unenal ove. Ներողություն, հարցումը չհասկացա։ Հարցումը հետևյալն է։ Այն երկիչը, որ մեթուք կոգևորվի, եւ կամ գուզեք անոր նմանել, ով է արդյոք։ Ինչ է որթեվորվի։ Բոկեվորվիլ։ Ոտի վո։ Ներողություն, այսինքն այն երկիչը, որուն գուզեք դուք նմանել։ Ֆերդի Թայֆուր։ Ամո։
Feri de atraș, Feri de atraș! Լավ, բարոն Հովսեփյան, եթե կարելի այս բաժինը սանսուրի անցեք։ Այո, շարունակենք։ Ցայնային անսպարսինք, այս կան դահանտավոր երկիչ մունելով, արդյոք կարելի է մեզի երկ մը հրամցնել։ Վալաո, ինչու չի ագա։ Լավ, այդ երկը հրամցնել առաջ, լսեցինք, որ վերջին անգամ նոր վիդիո կլիպ ունեցած եք, կարելի է պատասխանություն տալ, ինչ է, ինչպես է, և ինչպես ասաք արբանյակ։ Վիդիո կլիպ այսինքն։ Այո, վիդիո կլիպ։ Այսինքն ասեմ, կամերային առջև երկ եմ ես ասում։ Այո, ձովի երկը լերան վրա, լերան լանջին եւ այլն։ Նայ, ասեմ, ալը ֆստխի ես աղջիկը դեմ դուրը լեւը, որը վերջին նոր երկ հաղոր աղջիկ պետք է այդպես։ Օսանավ, մոտանավ ասեմ։ Շատ լավ, ուրեմն սրեյներ, մեծ պարտիոն բարոն Հովսեփյան եւ ունգընտրեն դիր վերջին երկերը մեկը։ Լամեծ։ Երկելը շատ անուշ բան է, եթե երկել թուկի դենա, ինչպես կադումը մուգին տեսքին, ուրախ կլա սիրտը խեղջին, մի այն երկել, երկել, Երկեր, երկեր, եթե մի այն սերը, չեմ ուզել լրել այլ միշտ երկել, բարերը կրել ու միշտ երկել, թող այդ ինձ նախացողներ, ավուշի դեմ, ավուշի դեմ, ավուշի դեմ, սիրելիս, Արդյոք ինչու եմ ես երկեմ, կմորդամ որ ես ցայն չունեմ, ինչպես կադումը մուգին կարոտ, ես ալ միշտ երկին, երկին կարոտ, միայն երկեմ, երկեմ, Երկեր, երկեր, երկնե մի այն ինի սերը, չեմ ուզեր լրել այլ միշտը երկեր, բարերը կերել ու միշտ երկեր, թող այդ ինձ նախացողը ներ, ավուշի դեմ, ավուշի դեմ, ավուշի դեմ, սիրելիս, Bravo, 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 bravo. Abrik Baron Hosepian, abrik. Chat chat shuragarin por mezi mezi chmerjetik. Walao inchirik voragas. Mez. Chat lav. Is kima tsayna gudank mer yegrort yerkichin. Baron Antoyi. Yes chem. Baron Anto? Yes al chem. Այո, ես եմ ես։ Բարոն Անտո, ցայնը գուդանք ցեզի։ Ես ցայն ունիմ ճունեցողներուն դուր։ Ոչ, ոչ, ասել գուզենք, այսինքն գարկը գուդանք ցեզի, ամենցեք։ Էյալլա։ Բռնե։ Բռնեցի։ Բարեգակ Բարոն Անտո։ Ինչն եմ երկեմ մը խոսիմ մը։ Խոսեցեք։ Ես անորմես չենեսիս չեմ, հարցուցեք կպատասխանեմ։ Շատ լավ բարոն Անտո, հետաքրքրական հարցումը ցեզի։ Նախ եւ առաջ այդ հետաքրքրական հարցումներուն անցնելու, գուզենք որ սաբե սրտի խոսքը փոխանցեք մեր հասարակության, ռամեցեք։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր ասեմ, վաղը չեմ գիտեր ուր գնամ։ Ջեհենեմ, ինշալլա։ Ջեհենեմ քեզ ալ հետս պիտանի։ Ես կշնորհավորեմ մեր ժողովուրդը, որ ինձ իբես մենզ երկիչ մունի։ Ինձ շատ կկաշագործեք որ ծավալեցեք։ Աբրիկ, աբրիկ։ Ասան խանկարիչ ներուն երես չի դարգոր։ Եթե կարելի է ծեր դերը կրավեցեք։ Խանկարիչ ոսիս է։ Եղբայր, եթե կարելի է ծեր դերը կրավեցեք, ամոթ է։ Մեկ հատ խանկարիչը սնոս։
գիտարը կգործեմ։ Եղբայր, նախ եմ առաջ ադիկա գիտար չէ, եմ դեղ նստել։ Գիտար չեմ ասի։ Եղբայր, նստեցեք, ամոթ է ես ինչ չէ։ Հոս ազատ պեմ է, ամեմ ատ ինչ կուզեք խոսի։ Այո, բայց խանգարիչ թող խոսի։ Լավ, հասկացա։ Այո, ադիկա գիտար չէ, պիանո է, հա։ Շատ լավ, բարոն Անտո։ Նայեցեք, իմ գարկս ես ուզածս սկսեմ, ձեր գարկը քանի ուզածիդ խոսեցեք ակամ։ Լավ, խոսիր, շատ լավ։ Շատ լավ, բարոն Անտո, հետաքրական հարցումը։ Նախ եւ առաջ կուզենք գիտնալ, արդյոք ձեր ուղղընթերները ընդհանրապես որ տասին կպատկանեն եւ այլն։ Ես բոլոր տասարաններն են հաջախորդ ունիմ։ Մանավանդ մեզնիկ տասարաններն։ Ասանք երկրորդ, երրորդ, չորրորդ տասարաններն շատ աղջիկները ինձ 13, 14 տարեկանները շատ կսիրեն։ Ինձ վստիղ կսեն։ Վստիղ։ Վնդիղ կսեն։ Վնդիղ։ Յարվիկ կսեն։ Յանֆրիկ։ Յանֆրիկը բաբատ է։ Հետո ձերերն ալ շատ կսիրեն, չունքի կիշմը թուրքերենի մեզ կերկեմ, ինչնեմ։ Ինչպես, այսինքն թուրքերենի պես չհասկացանք։ Սանք վերջավորությունները քիչ մցայնս կերգնցնեմ, ասանք, չենես քիչ մը գշարժեմ գլմնագերտա։ Մանամատ աջլի երկերկեմն է։ Շատ լավ, գրնակ մեզի նմուշ մը հրամցնեն այդ երկար չենային։ Ա, չենենք չես շարժենանի։ Այո։ Ալակոլան տեխնիկա մածեզի գսեմ յալլա բազիտա։ Սանք այցեք այսպես։ Ամանանե։ Լա, բավարարե, բավարարե, բավարարե։ Բարոն Հովսեփյան, եթե կարելի է ձերդեր գրավեցեք։ Այարը գաբրվի, մի խաղար։ Այո։ Բարոն Անտո, երաժշտական կորցիկ մը գնվակեք։ Ա, ուտ կճալեմ, հիմա այլ ջումբուշի սազի տաս կարնեմ գոր։ Աբրիկ, աբրիկ, դա քրականը գիտնան արդյոք բարոն Անտո։ Նոթա կարդալ գիտեք։ Նոթա ինչ է։ Սանդեր, սանդեր ասաք։ Նոթա, նոթա, այսինքն երաժշտության այպենքի մը։ Նայ ագամ, ես ագանչովս կճալեմ, ագանչովս, շատ ուժավոր ագանչ ունիմ, շատ ուժավոր մյուզիկս ցենեմ ես։ Լավ, բիդի ուզենք, որ մեզի երկ մի երկեք։ Շատ, ոչ, ոչ, նենով ուզենք։ Գներեք, տախմ չեմ ագա, չեմ գնար երկել, ամոն է չտար։ Շատ լավ, բարոն Անտո, շատ էր գսեմ, որ երկաց ադենիտ միկրոն գուտեք, ճիշտ է։ Անոթի լամն է միկրոն ալ գուտեմ, տելն ալ գուտեմ։ Կեզի ալ գուտեմ։ Պարոն Անտո, գինը ինչ է ցեզի համար։ Գինը ցանկս է։ Սերը։ Նորեն ցանկս է։ Երկը։ Երկ ինչ է։ Շարխը, շարխը։ Շարխը, շարխը։ Ա, շարխը, նորեն ցանկս է, հալա։ Շատ լավ, պարոն Անտո, շատ շատ շնորհակալ ենք։ Իսկապես հպարտ ենք, որ ցեզի նման երկիչ ունիք մեր կահույտներ։ Շատ շատ շնորհակալ ենք, պարոն Անտոն։ Աներոցյան բարոն Անտո մի դեսեի։ Անա, դիգեցեք, գեցեք, գեցեք։ Միտ կսփոխեց առանց թախը մի ալի դերքեմ։ Դու կոդար չեք, վալա։ Ներջաբես։ Շատ շատ շնորհակալ ենք բարոն Անտո։ Մեծ ապահություն բարոն Անտոն, եւ ընդդրեք բարոն Անտոն։ Ինչ հրաշք է Պատահեցա, հանգարձորմը երկիր ճեղա, ինչպես կայլեն, շատ պաղջում են, ինձ որ լսեն, շուտ պաղջում են, զարմանալի ագանչունի, ռուկի հույսի հելերնել, երբ որ երկեմ, թուրկ պաղջում եք, Ես ուր երկեմ, որ կոր դուրսեմ, ես ուր դեպքեմ, հաղմիտ ըլա, պեջ ճհանեմ, բաշված եմ, պիտի երկեմ, զարմանալի ականչունի, նուրկին հույսի թելերնե, երբ որ երկեմ, թուրկ պաղջում, Սուրբ աղջում եք, զարմանալի ականչունի,
Baron Anto, Baron Anto. Baron Anto, Baron Anto, rahmetsek. İnce, yerke verçan mı? Hayır, hayır, yerke verçan sabı rahmetsek. Şat şat şuna gelin Baron Anto, bu mezit için vereceksek şuna gelin. Hayır, ince rik var. Ben ala kul alayım deri soracağım ama yalla basita şans. Hayır, yapabı kosis be. Pavel Kozis, kışlar olmuş, gel mi Garka? Çerek, gençsin mi ha? Ya, tur, et, ha! Lav, anta desek, Sreynir. İz kaçtım, Sreynir. Garka asadı, mer, yerot sirva zirkiç, baron bardizagim. Bardizak mı? Baron bardizak. Pariye gazek baron bardiz bannam. Aba! Nere otun, baron bardizak bilisi. Pardon, ima pamuk sen gönlermel. Musa neresi gazen? Yek mekresi aga yek mekresi kentalara pamuçe. Yerken? Yerken? Yerkenu pajini yetke hima hartum neru pajini baron? Çınlar buyuruz çınlar çınlar dertli yekim ornam ki ornam. Yerken yerken. Boç boç baron bardizak yetke yetke. Yetke yetke. Hayda kiri çen kına poh. Kramecek kramecek kramecek. İz sut yetek arele tel ator nere kravecek. Hantardam. Ayo hantar detav. Çihazdır. Boç çihazdır değer nesesek alimiz. Şat lav, şat pari, baron bardizak, pariye gazek. Ay ne sen ama, hazır azık biçim orada ama. Ne bu kız payı? Ayo baron bardizak. Baron bardizak, sen yerkerun pareri ov gıkırı. Ama. Ama ama. Sıbır arıtasın, su binlerse gele. Ov gıkırı, ov yes gıkırım. Çile sarayım ama mekat kreti. Kretik? Ayo mitkes kreti. Yes, serkov kirel çem ki ver. Nişanadiz kısım, nişanadiz kirel. Haa, uremen nişanvazek. Haa, ansel amis hosvank. Ays amis nişanvank. Kalamis arkidek. Kalamis arkidek? Tüh, andi. Aba, kalamis arkidek işler yaradı. İnce öyle? Haa, kibes, pabına çıkıyız ha? At bana turist lan. Osne. Aten ku hiç abrakılat amin mart gide ha. Biraz para mı dar ha? Urde et respat çeke. Yete gareli. Yete gareli et ser. Yete gareli et ser. Polon patas deri kotisi ko ben hayda kiri şarına gel. Kusura karıştırmış. Amote yakpar amote heradesinin arça mı kıtnıvik? Heradesin inçe? Televizyon. Mama içer kere, mama içer kere. Abo. Yete gareli et ser de krabi. Şarnagen ya, Şarnagen. Ayo, Şarnagen. Akkın Ali'ye sansam ortundunu var Osega. Kortu sıketi Osega ya. Kort? Haa, aşkadıyla moçe bir damustan. İm paregamiz amusutyan nare git sigar. Daros kezi. Mersi. İnziyan, İnziyan. On bir yer tayin ama herkes et kalsana Osega. Kiranı çıkayı. Şatlav, şatlav, şatlav Baron Bardizak. Hedi akragan hartsum dere min tezi. Baron Bardizak, lisesin bor Michael Jackson'ın et bizdik hıntır munet adık, cişte. İnce, gaşi çeket akerin de inzi teslimi gardek kur. Gırnak ısıl te, inç be serki çiğak. Şidakı, yes açayım ki der inç be serki çiğak. İnzi şat kaçak ortak çiğak. Bayız desa var, ammen nal gerken orası yes abilirken yev haçok etsa. Abrik, abrik, abrik. Kani murat haçok otyan hassa, kedek hedek rıganı kitnal artıyok. Ter araçın yerk ur yerk etsik, ev aylan. Betkarani meç kreti. Ne baketsi ev yerkesi? Sifonu kaşetsi. At sifonu vırat kaşetsi. Yete gareli hiç mi zus beregesin çe? Aysinken panik yerketsik? Boç. Yes panik kasa oçem. Ama biz de gelin ama sinzi gıdanır. İma ammetsan ki de samote. Şatla baron bardizak. İde akragani kitnar. Artık uriş arhest monik de miyen gerke günü vakek. Ağvur mıklayacım. Var be de sıfırında, sima goşi gong ispahin. Boya, boya, boya! Ser, naha sirats geragura inçe? Ardunere çay o buğuları banir. Gesorin? Bartabet çorbası. İri günlere? Mayrabet çorbası. Mamayi çorban. Mayras inzi ay, des var cez üstazı.
Շատ լավ, շատ լավ, շատ բարի։ Բարի եկածեք, բարոն Բարձրակ։ Շատ շատ շնորհակալ ենք, որ այսօր մեր մեջ կգտնվեք։ Շնորհակալ ենք։ Բայց դեսան ամա ինձ ասան ղերշիկը 60-ներ չի արծուց իրա։ Սերը ինչ է, գինը ինչ է, մշմշը ինչ է։ Ուրիշ Ադեմ։ Ուրիշ Ադեմ բարոն, հիմա ժամանակ չունի։ Այո, այո, բարոն Բարձրակ, մենք բոլորին նույն հարցումները չենք կարող հարցնել։ Ետ կցանցրածուցիչ կլա։ Լավ, քանի որ այդպես է, արդյոք գուսեիք երկմը երկել։ Ամա, ամա։ Գանչերեք, ուզեք ծուզեք մի դերքեմ։ Լավ, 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 շատ շատ շնորհակալ ենք բարոն Բարձրակ։ Ուրեմն մեծ ծափահարություն բարոն Բարձրակին, լավեցեք։ Ինչո՞ւ եք շատ լավ բախտեր են փածվել, ու յակիս մեջ այս կանտրամ չեմ շահել։ Ինչո՞ւ եք շատ լավ բախտեր են փածվել, ու յակիս մեջ այս կանտրամ չեմ շահել։ Երկից եղած հավատացի մայրը, երկուս իսկ սկսեց ինգավ կելին իմ մայրը, ես իսկ սկսեց կելին ընգավ իմ մայրը, զգեց գնաց ու ետ չեգավ իմ կույրը, այա։ Եվ որ երկեմ ես, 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 ինչու գսեն դաս, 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 եվ վերանս բանամ ես, ինչու գսեն դաս, Champagne for the big one, بس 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 شنو قالك شنو قالك سامرايت تو ميدر بس شنو قالك مت شات شات شنو قالك شات شات شنو قالك بارون بارتزاك شات شات شنو قالك رامتك ايش كاجم سرينر غارك اي اي رامتك رامتك غارك يغازي هيغاپوخاغان يركيرو مگناپان Բարոն Բարոն Արից Մհեր Այո Բարի եկածեք Բարոն Արից Մհեր Բարի դեսանք Գոսիր Մադրասկեն Հավաքիչ մցածող սարալուխներով յո Շատ լավ Բարոն Արից Մհեր Բարի եկածեք Հետաքրական հարցումը ցեզի Ինչ է քաղնիկը, որ միշտ երիտասարդ կմնակ։ Արդյոք ուտելիքներն են եւ այլն։ Այո։ Ինչ գուտեք։ Կանաչություն գուտեմ։ Մե։ Բիբեր։ Բիբեր գուտեմ, որ գրագի մեծ երկեմ։ Բարոն Արից Մհեր, բիբերսիկ, արդյոք ծեր մայասերին չի վնասել։ Ալսերս, ալսեր մայասեր չէ, ալսեր։ Ես ասեմ, ես ասեմ հասկացա։ Շատ լավ Բարոն Արից Մհեր, հետաքրքրական հարցումը ցեզի։ Ինչու միայն հեղափոխական երկեր երկեք եւ այլն։ Մի դերքեմ։ Հեղափոխական երկեր մի դերքեմ։ Ռուսացական երկեր մի դերքեմ։ Գալեզի համար։ Ամոն։ Այսինքն Հագարագության համար Այո, զիգնորամ։ Փորտա, փորտա։ Այդեքի դեսնեք որ ինչ են գնել գոր մեր գուսակցություններուն։ Հայաստանըլա, հոսըլա։ Ես աչերքեմ, մեր շատ կեսմաներ մի դիմեն։ Այո։ Բիներքեմ։ Գուսակցական եկել մի դերքեմ։ Գուսակցական եկել մի դերքեմ։
Ավալ այն քոնը եկել է։ Հայ! Ես ալ հնչացական եկել եմ։ Yes! Yes! Ամենի չնա միդերքեմ։ Հաշտա չնա միդերքեմ։ Հնչացական միդերքեմ։ Դուք պարա է խամարդվեք միայն։ Ավալ! Yes! Հետ կերեին գուսակ սաղան երկեմի դերքեմ։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ սիրեիներ։ Դու որ ու գրվալ իսկա։ Շատ շատ շուրագարեք սիրեիներ, կանի որ հարցը պարային ասավ, աթորդիտ գրավեցեք, խոսինգ այդ մասին, ուրամ եց։ Խոսինգ ուրեմն, Եթե ձեզ ճաշկերույթ բարանտեսիմը հրավիրեն, արդյոք քանի դոլար կբահանչեք, հրամեցեք։ Նայակա, գախումունիտ է հրավիրով ով է։ Եթե մերիններն են, շատ-շատ սուլ գուզեմ, որով էդև լավակույն հեղապողական երկիչն եմ, և ստիպած են ինձի գանչել։ Եթե մյուսներն են, մել այսի երկեմ, որ դյայելա։ Կեզի գանչում ով է որ։ Իստուք բարոն Հովսեփյան, ձեր կինը ինչ է։ Նայ, ես քին չունիմ, իմ քինս անքին է։ Նույնիսկ, եթե պետք լայես կվճարեմ, որպես երբեք։ Իստուք բարոն Անտո, քանի գարժեք։ Այո բարոն Անտո, հերթը ձերն է, քանի գարժեք, հրամեցեք։ Վալա, իմ արժեքս ես ալ չեմ գիտեր։ Արագ որ ինչ տանն է, առասայելու կրբանս կտրեմ գծկեմ գերտան, բերեկատ վերսինս եմ։ Դուք բարոն Բարդիզակ։ Այո բարոն, բարոն Բարդիզակ, հրամեցեք, հերթը ձերն է։ Պատասխանատուին։ Ձեզի չեք բարես քանի գշայեմ։ Իմ շայս օրտախտեք մեկ իշտեք։ Վնասազատես ինչ չի խոսի գոր եղբայր։ Վնասազատես ինչ չի խոսի գոր։ Երեք անգամ ռեսիտալ դվի, ահ որ մտրամ շայսա։ Անգերեշ 10 ռեսիտալ դվի մեկից եկա բե։ Լավ, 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 մի նեղվի։ Գիտեք որ վերջերս մեծ վնասներ ու ենթարկվեցա։ Ձեր տրամները շահագործելու համար դոգոսով դված էիք բարոն։ Այն երկի մեջ որ սասուն պարը նա երկեր եմ բազարտա։ Սասունի օրորը, սասունի մոլորը, սասունի շրլորը, սասունի մլորը, սասունի բլորը, սասունի աղջինը ուազարտ։ Ես այս սասունը կարդես ես ավրեցի։ Սասունցիները ալի ստիպիլ տողլանայան։ Կնա դու վերես։ Աբա։ Դու երբ տրամշայել ծարվոր։ Նա մեզ եկին են։ Աբաո։ Շատ լավ, շատ լավ, սիրելի ներկաներ, շատ կներեք, որ ձեր վերքերը բացի։ Ասանկացումը գլայեք, բայց վերքերից բացիք բե։ Բե, ցայնս կաշվին է վրա դա։ Լավ, լավ, շատ կներեք ասինք, որով եկ։ Ձեր ձեր լավ, շատ կներեք։ Լավ, եթե կարելի է, շատ մեր ներեղամոզությունը գայտնենք ձեզի։ Գներես, երկրորդակամ այսպես հարցում միացնել քույրս։ Սերտաճում լիք լուրեր դեղեկացան իրենց մեկ։ Գներեք, լավ, վերադառնանք մեր հարցազրույցին։ Ուրեմն, պարոն Արուց Մեհեր, սկսենք ձեզ մով։ Եղբայր, խոսելու ախորժակ մը ցկեցիր, բե։ Դերդերնի սպասիր։ Ինչ են հարցուր։ Պարոն Արուց, ձեզի համար գսեմ, որ Քարնիկ Սարգսյանին բես կերկեք։ Ինչ կսեք այդ մասին։ Լակատի գովա ու դորեն ալի չի շատրեմ։ Կարնի գովրը, կարնի գովրը, կարնի գեիցի սով ես մեգուն չեմ ձարրեմ։ Հետո տուն լուչունիս, որ ինձի ուր դեղերեն աշխարի իրավեր գուկագոր, որպես երտա մեղապողական երկ երկեմ։ Լավա, աշխարի ուր դեղերեն ասիք, արդյոք կարելի աշխարի բորձակերեն։ Հրկաստանեն, Ուգանդայեն, Զանզիբարեն, Նիկարագուայեն, Նիագարայեն, Ալջերիայեն, Ալջեբրայեն, Թայլանդեն, Բանգուլենդեն, Հայաստանեն, Ոչ, միայն Հայաստանեն հրավեր չեգալակա, ամմա պիտի երտամ, ու լանչերքեմ նեա պիտի զրամ Հայաստանի մեջ, ամմա գարեզի համար պիտի երտամ։ Շատ լավ ես։ Հայաստան տանող ավետո այս։
Kezi ayastan ne olmalı da? Lan izi onu ki kudar lan, tunu içen vurur İslam. Lan kalın şuur. Kezi hala benzerim, içemdanir lan. Önlük, önlük diye kezi, önlük. Arka dur, bostan paşayın köşeleri gör kez. Lena. Alla bindira biraz, yerin iki yerden yukarı kalitzen daha. O deriz kalitzen lan. Lav, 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 lav. Yete, aspes bidi şarnagek, haydakira bidi kotzen. Այո, նախնդրելի այստեղ հայդակերը պատի։ Ամեն ինչ լաստակա մի քուրս եմ դիմ դիմ չեմ։ Ոսա դեք մի դերքեմ եք բայը։ Իմ վերջին երկս մի դերքեմ։ Ինչ դիներես։ Վերջին երկս։ Երկա վերջանան։ Դերա բայգա մի դերքեն։ Նշանացել բոլորին որ վերջին երկը գլա։ Եվ ժողովուրդը գազադի ցեզիբես դահանտավոր երկիչներեն ու քիչմա հանկիստ կնեն։ Եվոր երկեմ ես, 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 իչու գսեն վես, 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 եվ պերանը վանամ ես, իչու գսեն վես, ես, Եվոր երկեմ ես, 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 իչու գսեն վես, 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 եվ պերանը վանամ ես, իչու գսեն վես. Baza haydel kınna kadın Boral gençel düşman kutun Mer haytoca uğbadez ez Bacaragan arves takip U azgayın karakaget Yetez martik ambet takip Yete vadek mezmer getir Yete kaçet ankol etsek Mek meğuner hay sabankin Guzel gel gel guzel Kalkın baza Pushtel haya vaye noroshin Angerutyun, angerutyun Pampasantner anludeli Ampardavan martigan Mit gerzavorner Ketsuz ansir Azgayiner Azoyavon Hazmutyunner Hazoyavon Metneruner Aysamankin Guzek yerkel guzek Halken baksa halken kanata Դուք մեզ մեջ հնեղանակ, փոխանցեցինք ինչ որ տեսանք Մենք ձեր հայելի, մենք ձեր հիրջը, ճանացին դալ ճշմարիտը Մենք մեղուներն այս ամայքին ճշմարտություն, ճշմարտություն Մենք մեղուներ այս ամայքին գուզեք երկել գուզեք Հանքեն պարձա այդել կնատադել, որալ կան չել ճշմարտություն Պարձա այդել կնատադել, որալ կան չել ճշմարտություն Yeah.